Հրաժարվում եմ բոլորին, շնորհակալություն հրավիրի համար, ես միշտ մեծ հաճույքով եմ մասնակցում վերջին ժամանակները ձեր կողմից կազմակերպած այս մոտեցումներին, այս հերատես տեսլակերպներին։ Ժողովուրդ, ես երկու բառով, բայց ժողովրդական լեզվով խոսամ, խոսքի սենց իմաստով, թե Ռուսաստան կողմը, թե Եվրոպա, այսօրվա օրակարգը այդ իմաստն է։ Ուրեմն ես արցախցի լինելով, Արցախում ապրելով, անցնելով բոլոր այս ծավալ դաժան ճակատագիրը, մենք տեսանք ում կողմից ինչ ջանքեր, որ ասում է, ներդրվեց, թե Արցախի հարցի հիմնախնդրի, թե Արցախը հայության հետ կախված, թե այս վերջին ժամանակահատվածում այս 9 ամսվա սոված այդ ժողովրդին հասցնելու մեկ էլ վերջում անտեր տիրական անհայրենիք։ Տեսանք մենք բոլորս մեջից արցախցիներս Եվրոպայի կողմից բոլոր ջանքերը ձևական, բերելով ուտելիքներով լցած ավտոները սահմանում կազմեցրած, ժողովրդը սոված, ժողովրդավարական մարդ իրավունքներ պահպանող Եվրոպային, որ չկարողացավ սահմանը հատել, որը ժողովրդը սոված չմնա։ Դրանից հետո պատերազմի բոլոր ժամանակներին բոլոր այդ իրադարձությունները, բոլոր տեղյակ եք մանրամասներ չբանչանեմ, Եվրոպայի կողմից ձևական էլի նորից այդ իրանց ներկայացնելը, այս մեկը մյուսը, բայց վերջում պատերազմը ով կառնեցրեց Ռուսաստանի կողմից։ Պատերազմը սկսեց, ով հրահանգեց պատերազմը սկսելու համար, մենք բոլորս գիտենք։ Պատերազմի ժամանակի ընթացքում ում ջանքերի շնորհիվ խոսքի, որ խուսափել ենք մեր ծանր, որ ասում եմ, բաների գործերի ավելի մեծ ծանր։ Հայաստանի իշխանության կողմից, Հայաստանի իշխանության ղեկավար Կոչարցյալի կողմից ձեռնարկած բոլոր ձևական սուտախոս մոտեցումները բերել են գործանում Արցախին։ Ռուսաստանը չի ստիպել Նիկոլ Փաշինյանին Արցախ անվանել Ադրբեջանի գազմ։ Ռուսաստանը չի բանարել Գեյդարի Նիկոլին համոզել, որ 19-20 սեպտեմբերի պատերազմի ժամանակ հայտարարի, որ Հայաստանը չի ներգրավելու այդ պատերազմի մեջ։ Ռուսաստանը չի ստիպել Նիկոլին Արցախի բռնագաղթված, որ ասում է, ցեղասպանության փրկված ժողովրդին այսօրվա օրում նվաստացուցիչ, որ ասում է, այդ հարաբերությունները կամ էլ այդ Արցախ բարդ դաժե օգտագործելը կամ էլ Արցախի իշխանությունը ստեղ իրա, որ ասում է, գոնե պետական ինստիտուցիոնալ կառույցները պահպանելու համար ոչ մի բան ստեղ չկա, ժողովուրդ սախսուտ է, ոնց որ խաղաղության պայմանագիրը, ես ձեզ մի բան վստահացնեմ, Եվրոինտեգրացումն էլ սուտ չի լինելու։ Ինչ Եվրոինտեգրացում, ով է, ինչ երկիր է իրանից ներկայացնում Հայաստանը այսօրվա իրավիճակում միջազգային դաշտում, որ իր շահերը, որ ասում է, առաջնահերթ ընդունի կամ այս մեկ այնուսը։ Հայաստանի, ես ասում եմ, ես ավարտեմ, Հայաստանի իշխանությունը օգտագործում են այսօրվա իրավիճակում Ռուսաստանի դեմ, մենակ Ռուսաստանի չի, ստե Իրանի, թե մնացած դույս այն երկրները, որոնք դեմ են Ռուսաստանի կամ էլ Հայաստանի, Իրանի կամ էլ Հայաստանի շահերին։ Դրա համար ինչի վրա եմ կենտրոնանում, որ չխափնվեք այդ բալերից, բոլորս ներկա եք այս վերջի տասնյակ տարիների, թե այս վերջի ժամանակահատվածում ինչ է կատարում Հայաստանում, դերակատարները գիտենք ովքեր են, այդ կամակատարները գիտենք ովքեր են, մեզանից կախված է այնա, խոչընդոտեք, խանգարեք, չթողնեք իրականացնել այս սրիկաների, այս որ ասում է, հակահայկական այդ բաները, ծրագրերը։ Ու մի հատ առաջարկությունով էլ ես ասեմ, այս հետագա շարունակական գործողությունները ես կուզեի խոսքի, եթե մենք իրոք այդ ճանապարհի վրա ենք գտնում, հրավիրենք մեր խոսքի դաշնակից Ռուսաստանից, հրավիրենք խոսքի դաշնակից, թե ընկեր այդ երկրների ներկայացուցիչների, թե մշակույթի ոլորտից, թող ներկա լինեն ստեղ, կազմակերպվի մի հատ տենց էլ բան, որ այս ձևի ցույց տանք, որ իշխանությունը, ժողովուրդը մենք իրարից տարբերվում ենք, իշխանությունը եկող գնացողը, բայց ժողովուրդով մենք պիտի պահպանենք
այդ բաները, որ ասում է, ու հզորացնենք դրանով։ Շնորհակալություն, ուշադրության համար։